Ամիսներ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Արցախյան հարցերի շուրջ բանակցություններ վարողը միմիայն արցախցին է եւ ինքը, այսինքն ըստեղության որևէ կապ չունի այդ ամենի հետ, սակայն վերջերս նա հայտարարեց, որ թե Հայաստանում եւ թե Հայաստանի եւ թե Արցախի, այսպես ասած, որոշումներ կայացնողն ինքն է, ինչով է պայմանավորված ըստ ձեզ նման օրինակ հայտարարությունների, հակասական հայտարարությունների? Տեսեք, փոքր տարբեր բաների մասին էր, հա, խոսում Փաշինյանը։ Առաջինը խոսքը գնում էր նրա մասին, որ Արցախի կողմից լիազորված չի եւ չունի մանդատ բանակցելու, բայց դա մի փոքր հասկանալի չի, իսկ մինչեւ այդ Արցախը կարողանանք վերադարձնել բանակցային սեղանի շուրջ, ինչպես են ընթանալու այդ բանակցությունները, այսինքն առհասարակ չեն լինելու, թե այնուամենայնիվ հայկական կողմը, Հայաստանի Հանրապետությունը վարելու է այդ բանակցությունները, հա, որովհետև ինչ որ պայմանավորվածությունները այնուամենայնիվ ձեռք են բերում եւ փաստացի ինչ որ գործընթաց գնում է, Արցախը դրան մասնակից չի։ Միգուցե մեզ հաջողվի 10 տարի հետո Արցախը վերադարձնել բանակցային սեղան շուրջ եւ այստեղ պետք է պարզ հասկանալ, բանակցում ենք թե չէ։ Եթե չէ, ապա մենք ենք դուրս գալիս բանակցային գործընթացից, մենք ենք դեստրուկտիվ, թե այնուամենայնիվ Ադրբեջանը։ Այդ մասով ստեղ հարց կա։ Ինչ վերաբերում է Արցախի եւ Հայաստանի ապագան կապված է մեկ մարդուց եւ այդ մարդը ես եմ, կարծեմ այդտեղ կոնտեքստը հետեւյալն էր, որ ամեն մեկը իրան այդ հարցը պիտի տա եւ հեսկապես այդպես է։ Ամեն մեկս պետք է հասկանանք, որ մենք պատասխանատու ենք ընդհանուր, հա, այդ Հայաստան, Արցախ եւ պետություն մի հայրենիք կոնցեպտի համար եւ մեր ներդրումը պետք է ունենանք, չա։ Եվ այստեղ եւս այդ մտահոգությունը առաջանում է, եթե հանրության մեջ անընդհատ եւ նաեւ իշխանությունը դրան նպաստում է պարապելու անցուկի հայաստանցի արցախցի, եթե անընդհատ իջոր դավադիր ուժեր են փնտրում, պատերազմը այստեղից Արցախից հրահրողներ են հնդրվում եւ բավականին վտանգավոր հայտարություններ են անում ներքին սպառման համար, ներքին շուկայի համար, դա կարող է մեզ հետո շատ լուրջ վնաս հասցնի հակառակորդի կողմից, հա, ճշնամին դա օգտագործի եւ օգտագործում է։ Ցավոք սրտի մենք վերջին մի ամսվա ընթացքում տեսանք նաեւ դրա արդեն փաստացի արտացոլանքը, երբ որ մեր դեմ օգտագործում են այդ ներքին ինչ-որ թեմաները, որոնց իրենք շատ ու շատ հետևում են եւ քարոշությունը եւ դա մշակում է եւ հետո մեր դեմ օգտագործում, դրանից պետք է մաքսիմալ զերծ մնալ, խուսափել ոչ միայն վարչապետը, այլ նաեւ ավելի ցածր պաշտոնյաներ, հա, մակարդակում տարբեր, չգիտեմ, պատգամավորներ, որոնք իրենց թույլ են տալիս ոչ կոռեկտ հայտարարություններ այդ թեմայով կամ ակնհայտ ոչ կոմպետենտ հայտարարություններ։ Ես կոչեմ անում, եթե այդ մարդիկ թեմայի մեջ կոմպետենտ չեն, առհասարակ խուսափեն այդ թեմայից խոսելու ու չօգնեն ադրբեջանական քարոշչության դեմ։ Ցանկանալի խոսենք նաև Աննա Հակոբյանի վերջերս ես աղմուկահարուց հայտարարության մասին, որ Մերիբան Ալևային հրավիրում էր Արցախ մուղամ լսելու, և նաև հավելեմ, որ ասում են, որ Մերիբան Ալևան առհասարակ Twitter-յան էջ չունի, միայն Instagram-ում չունի, որին պատասխան է։ Այդպես են հայտարարում, ինչ կասեք սրա մասին։ Իսկապես այդ հայտարարությունը նկարով էսպես դրված էր Մերիբան Ալևայի ֆան page-ում, որը Telegram-ում, այդ իր պաշտոնական էջը չի, այո, դա իր հայտարարությունը նման հայտարարություններին շատ արը բազմաթիվ են, այսինքն պետք է հասկանան, հա, որ ինքը ռազմատենչ ու սադրիչ բավական հայտարարություններ հաճախ է անում, բայց կոնկրետ այդ մեկը այդ ժամանակ չի ասվել եւ առհասարակ իր պաշտոնական էջը չի, եւ ես կարծում եմ դա թերացումներ Աննա Հակոբյանի թիմի, որը չի ստուգել, այլ վերցրել ադրբեջանական մամուլից այդ հրապարակումը եւ ընկալել դա որպես թարմ պաշտոնական հայտարարություն պաշտոնական էջում, եւ որոշել է 5 օր անց դրան արձագանքել, ինչը մի փոքր տարօրինակ երևաց այն։ Ասում են, որ այդ ամենը, այսպես ասած, խաղաղության որպես հղում է արել, որպես խաղաղության կոչ։ Ինչ կասեք սրա մասին, վերջապես վարչապետ Փաշինյանը եւ նրա տիկնոջ խաղաղության կոչերը ուր են տանում։ Գիտեք, երբ որ այդ խաղաղության կոչերը միակողմանի են, այսինքն երբ որ Աննա Հակոբյանը կոչ է անում Մերիբան Ալիևային, երկխոսը Մերիբան Ալիևանին է պատասխանում, որ ադրբեջանական դրոշը ծածանելու է Արցախի բոլոր բնակավայրերում, այստեղ ես երկխոսություն չեմ տեսնում, ահասարակ նույնիսկ փորձ չեմ տեսնում, հա, հաստատել երկխոսության,
Լևորը միակողմանի ինչ-որ սենց մոնոլոգի պես բանա հայկական կողմից, որը ինչ ամես տալիս առանձնապես չեմ հասկանում, որովհետև մեր հանրությունը այդ խաղության նախապատրաստման շրջանակներում այն հանրությունը չի, որը ունի խնդիր, հա, ադրբեջանական հանրության մեջ շատ ավելի լուրջ է այդ խաղության պատրաստվելու, հայատյացության եւ այդ ռևանշիստական տրամադրությունների խնդիրը, քան մեզ մոտ։ Մենք շատ ավելի հեշտ կպատրաստվենք դրան, երբ որ դրա կարիքը լինի եւ եթե դրա կարիքը լինի։ Հետեւաբար սկսել մեզնից չի պետք, սկսել պետք է ադրբեջանական հանրությունը, ոչ թե մեզ պատրաստել, այլ նրանց։ Իսկ նրանք դրան չեն պատրաստվում եւ մոտ ժամանակներս նման միտում անգամ չկա։ Իսկ սկսել պետք է իրանցից, իրականում։